Leonid Daskaldiani porosi anvanagochutyuni massin yete khoska ertuma meng vorchnum enk yesi meng polor mer azadakragan panagi antamnere polor en daganere vor egelen Leonid Daskaldiani mardagan ingernere zin yakhpayrnere vor iran zaramani dag zarayelenk Hayastani yev Artsakhi azadutyuni amar Իհարկե մենք վաղուց սպասում էինք ասպիսի որոշումը, բանջել ենք, խնդրել ենք, սպասել ենք եւ վերջապես լուր ունենք, որ վաղը կարողա նիստը վարվի քաղաքապետարանում եւ մի փողոց անվանագործվի մեր Էրոս Ռամանադարի անունով։ Եվ այս փողոցը, որ ընդդրվել է, մենք նայեցինք մի խումբ դղակները այդ լավ է, մեր ավանությունը Անտիբելը ընդունել ենք եւ ողջունում ենք այսպիսի քայլը, որ արված է։ Ինչ գվերապերի մեր ռամանադարը չենք ուզենք մտնել այսպիսի խոսակցությունը եւ աջոտաժներին մեջ, ասենք թե։ Մենք ուզում ենք, որ մի փողոցը, քաղաքի կենտրոնը, նորմալ փողոցը, լավ փողոցը անվանագործվի մեր Էրոս Ռամանադարի անունով։ Ես կաննա եւ ասպիսի ձեռնարկությունը գա քաղաքապետի գոմից եւ իրան քաղաքապետի խորհրդի գոմից, ոնց որ վաղը սպասենք ասպիսի որոշումը, մենք գողշնենք էսի։ Չենք ուզենք կնահատել որ փողոցը, ինչ փողոցը։ Մեզ համար կարեւորա, որ մի փողոցը ֆիքսվի աբակա սերունդների համար, որ ասպիսի բանա։ Ես ույս ունեմ եւ սպասում եմ, որ վաղը էսի իրականացվի։